Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Եկեղեցապաշտը սիրում է պատարակների գնալ, պատարակամատույցն անգիր գիտի։ Ինչ եք կարծում, հնարավոր է, որ այսօր անսա եկեղեցու եպիսկոպոսի, արքեպիսկոպոսի ձայնը և իջնի ներքև բարձունքից։ Նախ մենք որևէ պահանջ իջնելու, չիջնելու չենք դրել, ես քնչական կոմիտեի ղեկավարին ընդհանրապես մեկ անգամ եմ հանդիպել Արցախում։ Զրուցել եք։ Չէ, բարևել եմ, ողջակուրվել եմ։ Գիտեմ, ցել եմ։ Ինչ տպավորություն եք ստացել այդ հանդիպումից։ Մի անգամն է եղել մի հանդիպումից Արցախում ենք եղել ամենաթեժ ժամանակ, եթե չեմ սխալվում, հոկտեմբերի 18 կամ 19 էր, պատերազմի ժամանակ էր, այդ ժամանակ ու մանդ։ Իսկ ինք ընդհանրապես գործոն է, այսինքն առանց ինք ընդհանրապես գործոն համարում եք իրան։ Քնչական կոմիտեն է, չէ, նախաձեռնողը բոլոր, մենք ուղղակի գնալու են, որոշակի պահանջներ են ներկայացնելու, որոնք իրենց գործառույթների մեջ են։ Մեր երկրում, խորքում ոչ մեկն էլ գործոն չէ, պանության, դուք ինձնի շատ ավելի լավ գիտեք, ես ամբողջ մեկ մարդու կմահաճում իրադարձված, բայց ես հավատում եմ նաև որոշակի իմաստով մարդիկ, որոնք պաշտոնների գլուխն են, իրենք կարող են ինչ-որ ընթացքներ բեկել իրենց անաչառության սկզբունքով կամ արդարության սկզբունքով, հնարավոր է դա անել։ Ամեն մարդ չի, որ պետք է կարող է ենթարկվել կմահաճույքներին, ապօրինիով հրահանգներին ու հրամաններին, ինչպես ոստիկանությունը, ինչպես քնչական կոմիտենը, ինչպես դատախազությունը, որը հակառակ պետք է գործի, քան թե հալածելու քաղաքացիներին, այլ վերահսկողություն սահմանելու հատկապես ծառայողների, պետական պաշտոնյաների գործողությունների վրա։ Մենք դա ենք ուզում տեսնել։ Սրբազան, ամեն դեպքում դուք բեկել եք նաև Փաշինյանի օրակարգերը, երեք տեսանք, որ նա հեծանիվով ամեն դեպքում երթևեկում էր և պապաղակ էր բաժանում երեխաներին, սա ձեր խոսքին լսելու, որդորին լսելու շարունակություն պետք է համարել։ Նա եթե նախ երեկ էլ եմ ասել այդ մասին, ասեցինք արեց հիմա, լուսանվոր մյուս բաներն էլ, ասում ենք անել։ Սրբազան, թեև Հայաստանում կան բազմաթիվ խաղ բանտարկյալներ, մարդկանց նկատմամբ քրեական գողտեր արվում քաղաքական դրդապ պատճառներով, բայց եւ այնուամենայնիվ օտարերկրյա դեսպանությունները, միջազգային կառույցների ներկայացուցիչները արտասին են լուրը։ Ինչո՞ւ են պայմանավորված ձեզ այս քարտ բլանշը։ Ես բազմիցս ասել եմ, նախ մենք տեղեկատվություն, ամենասարսափելի բանը գիտեք որն է, որ մարդը որևէ ձևով տեղեկատվություն չունի, թե ինչ հարաբերություններ են, ինչ պայմանավորվածություն, ինչ խոստումներ են, ինչ մակարդակի վրա են, դրանք գրավոր են, բանավոր են, երթումներ են, խոստումներ են, ոչ բան չունի։ Ես անկեղծորեն ասած, բրդովում ունենալու հանդերձ որոդև իրենք տեսնում է, արձանակրում է, բայց հավատարիմ են մնում իրենց հավանավար պայմանավորվածություններին, սա ամբողջ իմ ենթադրության ծիրից ներս, ես չեմ կարող ասել, որ դա հաստատ ճշմարտություն է, բայց մեզը բոլորիս համար էլ զարմանք է, ինչպես կարող է, օրինակ, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը գնալ ինչ-որ համաձայնագիր էր և այլն, վերջին դեպքը հենց ճիշտ այն օրը, որ մենք ոստիկանության կամ ներքին գործերի նախարարն արջանում ենք, խոսել ռեֆորմների մասին, հսկայական գումարներ դար այսպես կոչված ոստիկանության ռեֆորմներին, երբ այդ նույն ոստիկանության շարքից 40 հոգիով, նրանք խուլիգան են, ներդված են, ոստիկանությանը չեն պատկանում, ծեծնի ու կամ հենց
ԱԳՆ-ի դիմաց, դուք տեսել եք Աշոտ Հարությունյանին, նախկին փոխնախարար, գյուղատնտեսության խորհրդական, մարդը կանգնած տեղը ներս են քաշում 7% են, 10% են, գլխին արվածելով, ոտքին արվածելով, հիմա սա ռեֆորմա։ Դա դա երես պաշտություն չի։ Ինքնիշական կոմիտեի նախագահն էլ է բազմիցս մամուլում հայտնվել, որ իր մոտ մարդը կանչել ես չգիտեմ, նայեք, մամուլի տեղեկատվություն ինչ որ կա, ես դրան չեմ կար որպես ճշմարտության բարձրագույն այսպես հաստատում ասել, բայց այն ինչ որ տեսնում ենք աչքով ու տեսնում ենք ռեֆորմ են, չէ՞ նախապես կամ հսկայական գումարներ են տվել բարեփոխումների համար, ես արդեն տալիս այդ բարեփոխումը, ասենք եթե առաջ 3% էին ծեցում, հիմա 40% են ծեցում բարեփոխվելը, բայց դրա մասին պետք է խոսել ինքը, թե չխոսել, թե թաքը խոսել են իրար հետ։ Ես բարեկային ծառայությունը համար բարեփոխում եմ։ Բարեկային ծառայությունը մի մասնիկն է ընդհանրապես, բայց ընդհանուր համակարգի մեջ է, չէ՞ տեղավորված դա։ Իրենց աչքով տեսնում են միայն բարեկային ծառայության մասին, ոստիկանության բարեփոխումը բան մնացած է։ Պարզ երես պաշտությունը չուշանա։ Եվ մի հարց էլ էլի այս օրերին ես պայքարի գործընթացի մեկնարկին զուգահեռ առաջ է տարվում արտահերտ ընտրությունների գաղափարը տարբեր շրջանակների կողմից, դա դիտարկում եք որպես այլ ընտրանքային օրակարգ։ Սարմի ջան, եկեք դրա մասին հիմա չանդրադառնանք, այս սխալը խոսում եմ հայերեն արդեն, եկեք դրան չանդրադառնանք, դրա մասին չխոսենք։ Տերիփ Շամշադինի բարբարը շատ ներերություն եմ խնդրում, որ երբեմն ինքսը արտահայտություններս իրար չեն համապատասխան։ Սուրեն Պետրոսյանը ուր է։ Այստեղ է, քանի որ ջերմություն ներսում է, նա վատարում։ Դա այն ճանաչում է, հենց երբ կանդրադառնայք այդ թեմային։ Այս ժամանակին, ժամանակ։ Եվ հիշեցնեմ, որ սրբազանը եկեղեցում Առավոտյան աղոտ կարեց, այս պահին եկեղեցու հաջ եկեղեցու դիմաց։ Ասեմ, որ այսօրվանից սկսած մեր դիվանագետները այցելելու են բոլոր դեսպանատներ, Եվրոպական միության ներկայացուցչություն, այո, Եվրոմիությունից են սկսել բոլոր դեսպանատները, պայմանավորվածություն կա սրբազան, թե որպես ասում։ Չէ, չէ, արդեն ձեռք են բերել հանդիպումների համար պայմանավորվածություն, ժամադրությունները կան, բոլոր խնդիրները իրենց կներկայացվի, կարող ենք ավելի մանրամասն ասել, հավանաբար այնտեղ որոշ չուշանակ հիմա, հա։ Շնորհակալություն։